Հակոբյանի եւ նաեւ վարչապետի գնահատականները, այսպես ասած, վերջին դեպքերին բանակում տեղի ունեցող, ինչպես եք դրան գնահատում, ըստ էության դեռ նախաքննության չավարտված եւ այլն, Փաշինյանը կարծես թե մեղադրում է ծնողներին այդ նահյուսի տակ մնացած զինվորականի, որ ստիպել են, չգիտեմ, գիտեք, հավանաբար լսել եք, ինչպես եք սա գնահատում, եւ այդ խաղամոլության դեմ պայքարը արդյոք ուշացած չէ, եւ հատկապես, որ 2018-ից հետո է այսպես շատ մեծ ծավալների հասել։ Զինված ուժերի հետ կապված մեծ թվով հարցեր կան, որոնք կարծում եմ պետք է քննարկվեն փակ դռների ետևում, դա վերաբերում է ոչ միայն ձեր նշած հարցերին, այլ վերաբերում է նաև մարտական այն դիրքերին, որի հետ կապված նաև պաշտպանության նախարարն էր հայտարարություն անում այդ դժվարամատչելի բարձր լեռնային հատվածներում։ Իհարկե հասկանալի է, որ տարբեր փուլերում եղանակային պայմաններից ելնելով կարող են տեղի ունել ճանապարհի փակման դեպքեր, դրանք բերել որոշակի ողբերգական պատահարների, բայց ես կարծում եմ, որ մեծ թվով հարցեր կան, որոնց մասին բաց նույնիսկ չարժե խոսել։ Եթե ձեր հարցին անդրադառնամ, այսպես ասեմ, վերջին ողբերգությունների համատեքստում, ապա կա երկու կարևոր process, որոնք պետք է ավարտվեն, եւ դրանց հետ կապված նոր հնարավոր կլինի ավելի խորքային գնահատականներ հնչեցնել։ Առաջինը բնականաբար քրեական գործերն են, որոնք իհայտ են վերում թեմայի հետ կապված բոլոր հանգամանքները, երևացող եւ չերևացող, եւ երկրորդը դրանք ընդառողական քննություններն են, որոնք իրենց հերթին լրացուցիչ տեղեկատվության հնարավորություն են ստեղծում։ Քանի այդ գործընթացները ավարտած չեն, բնականաբար որևէ գործի կոմից հնչող հայտարարություն, այդ թվում Նիկոլ Փաշինյանի, անընդունելի եմ համարում, հատկապես այն իրավիճակում, երբ որ այդ ընտանիքները անկախ պատճառներից եւ իրավիճակից մեծ ողբերգություն են ապրում, եւ այդ պայմաններում վերցնել եւ լրացուցիչ ճնշումներ գործադրել նրանց նկատմամբ, բնականաբար այս տեսանկյունից ինքս բարոյական չեմ համարում։ Այս առիթից օգտվելով ուզում եմ ցավակցումներս հայտնել այդ վերջին միջադեպերի հետևանքով մահացած 3 զինծառայողների ընտանիքներին եւ նրանց մտերիմներին։ Շնորհակալություն։ Այդ դուք ինչպեսի տարբերակներ եք տեսնում, Փաշինյանն ասած կարգադրել է նախարարին, որպիսի օրենսդրական փաթեթ ձևավորվի, որպիսի կարողանան արգելել զինված ուժերում խաղադրույքները, ի՞նչ մեխանիզմներով եք դուք պատկերացնում ընդհանրապես այս հարցի լուծումը, այդ արգելումը այնտեղ։ Անկեղծ ասած, զինվորական կանադրությունները եւ այն օրենքները, որոնք կարգավորում են զինծառայողների հետ կապված բոլոր փոխհարաբերությունները, այս պայմաններում, եթե լրացուցիչ ինչ-որ անհրաժեշտություն առաջանա գործիքակազմ կիրառելու, ապա միգուցե այստեղ կարելի է որոշակի գործիքներ գտնել։ Ինքս, քանի որ այդ թեմային խորը չեմ ուսումնասիրել, ծավալերին չեմ տիրապետում, չնայած գիտեմ, որ դրանցով պայմանավորված բազմաթիվ խնդիրներ են զինված ուժերում առաջանում, ու նաև այդ թեման չեմ կարծում, թե լայն քննարկումների նաև առարկա պետք է դառնա։ Ամեն դեպքում կարծում եմ, որոշակի վերահսկողությունը ուժեղացնելու եւ սահմանափակումների հնարավորություն կա, որը պետք է ամեն դեպքում կիրառել։ Դա միայն այդ հարցին չի վերաբերում, դրա կոմպլեքս հարցեր են, որոնք բերում են, հանգեցնում են այդ թեմայի, օրինակ պայմանական հեռախոսների կամ սմարթֆոնների կիրառումը, որը վերաբերում է եւ սպաներին, այսինքն պայմանագրային անձնակազմին, եւ նաեւ պարտադիր ժամկետային զինծառայողներին։ Կան լուծումներ, կան կարգավորումներ, որոնք այսօր կյանքի կամ չեն կոչվում, կամ դրանց նկատմամբ էֆեկտիվ վերահսկողություն չկա։ Միգուցե վաղը սահմանվի ինչ-որ գործի կամ օրենքով նախատեսված ինչ-որ փոփոխություն մտցվի, եւ փաստացի ստացի, որ օրենսդրական դաշտը դա կարգավորում է, բայց քանի որ չկա վերահսկողություն եւ այդ ամենաթողությունը, որը տարբեր հետևանքներ ունի, չեմ կարծում, որ դա կարող է այս դեպքում որոշակի էֆեկտիվ գործիք լինել։ Որովհետև կրկնում եմ, որոշակի սահմանափակումներ կան կապված օրինակ սմարթֆոն հեռախոսների, նաև որի միջոցով են այդ խաղադրույքները իրականացվում, եւ ոչ միայն, երկար ժամանակ է խոսում է դրա մասին, դրանք սմարթֆոնների գործարձումը թույլատրված չէ, բայց անընդհատ մեծ քանակությամբ միջադեպեր են գրանցվում, որոնք անմիջապես կապված են նույն սմարթֆոնների հետ։ Դրա համար եմ ասում, որ միգուցե օրենսդրական որևէ լուծում գտնվի, թեկուզև միջանկյալ լուծում լինի, բայց այն օրենքները, այն կարգավորումները, որոնք այսօր զինված ուժերում գործում են, դրանց, այսպես ասեմ, դրանց նկատմամբ վերահսկողության բացակայությունը կամ թույլ վերահսկողությունը ինձ
որոշակի լավատեսություն չի ներշնչում, որ մենք կարող ենք այդ ուղղությամբ բարակ լուծումներ ունենանք, նույնիսկ այն դեպքում, եթե նույնիսկ օրենքով դա սահմանվի։ Armenia Today-ի խնդրեմ։